Պարոն վարչապետ, հավատում եք Ադրբեջանի հետ կայուն խաղաղությանը։ Եթե չհավատայի, ընդհանրապես բանակցային գործընթացի մասնակցել իմաց չեր ունենա։ Բայց հավատալը չի նշանակում, որ երաշխավորում են, որ մենք արդյունքի կհասնենք, որովհետև հասկանալիորեն ոչ միայն ինձնից է կախված, բնականորեն կախված է նաև Ադրբեջանի նախագահի դիրքորոշումներից, այլ չեմ ասում, մենք ընդհանուր առմամբ վակուումի մեջ չենք բանակցում, կա նաև միջազգային իրադրություն, աշխարհաքաղաքական իրադրություն, հումանիտար իրադրություն, մարդկային ամենատարբեր գործոններ, որոնք կարող են որևէ պահի ի հայտ գալ, քաղաքական իրավիճակ, ներքաղաքական իրավիճակ, այսինքն ամեն ինչը ազդում է բնականորեն պրոցեսի վրա, բայց իհարկե ամենամեծ ազդեցությունը պրոցեսի վրա ունեն ամիջական բանակցողները, այսինքն Ադրբեջանի նախագահը եւ ես։ Անձամբ դուք ինչ կարող եք անել նախագահ Ալիևի հետ բանակցություններում, որպեսզի երաշխավորեք Ղարաբաղում բնակվող հայերի արժանապատվությունը, ինչ բանալիներ դուք ունեք։ Գիտեք, ընդհանուր առմամբ պայմանները շատ կարևոր են, եթե մի կողմ գնանք զուտ բանակցային բովանդակությունից, որովհետև այն ինչ տեղի է ունենում բանակցային սենյակում, սկզբունքորեն, եթե շատ հաճախ կողքի հայացքով, եթե որ անկողմնակալ դիտորդ դիտի, թե ինչ է տեղի ունենում բանակցային սենյակում, կարող է և գնահատել, որ սկզբունքորեն նորմալ է ամեն ինչ, ոնց որ արտարոց ոչ մի բան տեղի չի ունենում, բայց դրանից հետո պետք է ետ գալ և դիտարկել գործողությունները, հայտարարությունները։ Ամենակարևոր բանը, որ իմ կարծիքով խանգարում է բանակցությունների առաջընթացին, Ադրբեջանի շարունակաբար ագրեսիվ հռետորաբանությունն է, ատելության խոսքը հայերի և ամեն հայկականի նկատմամբ, ատելության գործողությունները և իհարկե վրեժի քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ և ժողովրդի նկատմամբ և ակնհայտորեն էթնիկ զտումների քաղաքականությունը։ Տեսեք հիմա ինչ իրավիճակ է ստեղծվել Լեռնային Ղարաբաղում, մենք այնտեղ հումանիտար ճգնաժամ ունենք, հումանիտար ճգնաժամ ասելով, երբ ասում ենք, ըստ էության շատ մարդկանց համար դա կարող է ուղղակի քաղաքական տերմին լինել կամ լուրերի վերնագիր, բայց եկեք փորձենք հասկանալ ինչ է դա նշանակում։ Օրինակ դա նշանակում է առաջին անհրաժեշտության ապրանքների բացակայություն, այսինքն այսօր Լեռնային Ղարաբաղում չկա ձեթ, չկա շաքարավազ, չկան հիգիենիկ պարագաներ, չկա ասենք կարակ, չկա սննդի մի շարք տեսակներ։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իհարկե աշխատասեր ժողովուրդ է և այս գյուղատնտեսական սեզոնին որոշ մթերքներ արտադրվում են, բայց վառելիքի բացակայության պատճառով այդ մթերքները հասցնել պոտենցիալ սպառողներին գրեթե անհնար է։ Ասենք Ղարաբաղում նաև հացահատիկի որոշակի պաշար կա, բայց էլեկտրական հոսանքի նախ վառելիքի բացակայության պատճառով դա հնարավոր չէ հասցնել, օրինակ ալրաղացներ, եթե ինչ-որ ձևով հնարավոր է հասցնել ալրաղացներ, դա վառելիքի բացակայության պատճառով դա հնարավոր չէ հասցնել հացի արտադրամասեր, եթե ինչ-որ ձևով հասցնել հացի արտադրամասեր, հոսանքի և վարլիքի բացակայության պատճառով հնարավոր չէ հաց թխել արտադրական ծավալների առնվազն, եթե ինչ-որ ձև հնարավոր է թխել, դա հնարավոր չէ հասցնել խանութներ, եթե ինչ-որ ձև հնարավոր է հասցնել խանութներ,
մարդիկ ունեն տրանսպորտային սահմանափակումներ այդ հաց գնալ խանութ հասնելու համար, եթե ինչ որ ձևով կարող են հասնել խանութ հաց գնելու համար, քանի որ զրկվել են աշխատանքի, չունեն անհրաժեշտ ֆինանսական միջոցներ այդ ձեռքբերելու համար, երբ որ այս բոլոր շերտերը, այս բոլոր ծանրությունները դնենք մի մարդու վրա, այդ ամբողջ ծանրությունը հասկանալի կլինի։ Այսինքն նկատի ունեմ այս պայմաններում հասկանալի է, որ Հայաստանի Հանրապետությունում և իհարկե նաև Լեռնային Ղարաբաղում հորետեսությունը ամեն օրվա հետ ավելանում է, ինչը մեր քաղաքականությունը որևէ կերպ չի փոխում։ Որտեղ մենք համոզված ենք, որ բանակցային ճանապարհով հարցերը լուծելու մեթոդը միակն է, բայց մյուս կողմից, եթե բանակցային ճանապարհով հարցեր չեն լուծվում, այդ բանակցությունները նույնպես հանրության շրջանում կարող են ընկալվել որպես ժամավաճառություն կամ ընդհանրապես լրատվության մեջ ինչ որ բան անելու տպավորության ձևավորում։ Սրանք բոլորը ռիսկեր են, որ ուղիղ եւ անուղղակի ազդում են պրոցեսին։